Ուլիկը, գառը և հորթը։ Աբխազական հեքիաթ։ Ժամանակով մի հովիվ հոտ էր արածացնում։ Մի անգամ նրա հոտից ետ են մնում ուլիկը, գառը և հորթը։ Երեկոյան նրանք գնում են մի հարմար տեղ գիշերելու։ Բանից դուրս է գալիս, որ նրանցից ոչ այնքան հեռու նստած են լինում արջը, գայլը և աղվեսը։ Երբ բոլորովին մթնում է, արջն ու գայլը աղվեսին ուղարկում են ուլիկի, գառան և հորթի մոտ։ Աղվեսը գալիս է և ասում. «Ինձ ուղարկել են արջն ու գայլը։ Նրանք քաղցած են և պահանջում են, որ դուք նրանց համար միս ճարեք»։ Ուլիկը վեր է կենում և աղվեսին այսպես պատասխանում. «Մենք էլ ենք քաղցած, քանի դեռ մութը չէր ընկել, ես գնացի ընկերներիս համար գիշերելու տեղ փնտրելու։ Մինչև իմ վերադարձը նրանք բռնել ու կերել էին, չեմ իմանում, գայլի թե աղվեսի։ Երբ վերադարձա, ինձ մի ոտքը հազիվ բաժին ընկավ։ Կերա, բայց իհարկե չկշտացա։ Եթե ճիշտն ասեմ, ընկերներս էլ դեռ չեն կշտացել։ Երդվում եմ աղվես, որ մեզ մոտ ոչ մի կտոր միս չի մնացել»։ Աղվեսը լսելով այս խոսքերը սաստիկ վախենում է և կամացուկ սկսում է ետ քաշվել։ Հարմար ժամանակ գտնելով, առանց ընկերներին հանդիպելու թռչում է մի կողմի վրա և արագ փախչում։ Արջն ու գայլը երկար են սպասում աղվեսին։ Վերջապես արջը չի համբերում, գայլին է ուղարկում. «Գնա իմացիր, թե այնտեղ ինչ է պատահել, ինչու այսքան ուշացավ աղվեսը»։ Գայլը գալիս է ուլիկի, գառան և հորթի մոտ։ Ասում է. «Երևում է դուք շատ եք երես սառել և ձեզ մեծ բան եք կարծում։ Մենք աղվեսին ուղարկել էինք ձեզ մոտ ընթրիքի համար միս բերելու։ Ինչու եք ուշացնում ու մեզ միս չեք ուղարկում»։ Ուլիկը վեր է կենում ու պատասխանում. «Դուք քաղցած եք, բայց մենք էլ ենք քաղցած։ Մտնելուց առաջ ես գնացի ընկերներիս համար գիշերելու տեղ փնտրելու։ Իմ բացակայության միջոցին նրանք բռնել ու կերել են, չեմ իմանում, գայլի թե արջի։ Ես թեև եկա ու հասա, բայց միայն մի ոտքը հասավ ինձ։ Կերա իհարկե, բայց դա ինձ համար քիչ էր։ Ընկերներս էլ չեն կշտացել։ Երդվում եմ քեզ, որ մեզ մոտ ոչ մի կտոր միս չի մնացել»։ Լսելով, որ սրանք արդեն մի գայլ կերել են, սա էլ վախից սկսում է կամացուկ ետ գնալ։ Երբ ուլիկը խոսքը վերջացնում է, գայլն էլ իր հերթին առանց արջին երևալու թողնում է ու պուկ փախչում։ Երկար սպասելուց հետո արջի համբերությունը հատնում է։ Ստիպված այս անգամ ինքն է ընկնում ուլիկի, գառան և հորթի մոտ և ասում է. «Բանից դուրս է գալիս, որ դուք ոչ ամոթ ունեք, ոչ էլ պատկառանք։ Ես 2 անգամ մարդ եմ ուղարկել ձեզ մոտ, իսկ դուք ինչու ընթրիքի համար միս չեք ուղարկել»։ Ուլիկը վեր կենալով պատասխանում է. «Դու սոված ես, բայց մենք էլ ենք սոված։ Մութն ընկնելուց առաջ գնացի ընկերներիս համար գիշերելու տեղ փնտրելու։ Մինչև իմ վերադարձը նրանք, չգիտեմ, արջ էին բռնել, թե գայլ, թե աղվես և կերել էին։ Ինձ միայն մի ոտքը հասավ։ Բայց իհարկե այդ ինձ համար շատ քիչ էր։ Ընկերներս էլ կուշտ չեն։ Երդվում եմ քեզ, արջ ախպեր, մեզ մոտ ոչ մի կտոր միս չի մնացել»։ Երբ ուլիկն ասում է, որ այստեղ արդեն կերել են, չեմ իմանում, արջի, գայլի թե աղվեսի, արջը սարսափահար սկսում է կամաց ետ քաշվել և իր մորթին փրկելու համար փախչում է անտառի խորքը։ «Այս գազանները մի տեղ կարող են նորից հանդիպել մեզ», ասում է ուլիկը։ «Նրանք գլխի կընկնեն, կհասկանան, որ մենք նրանց խաբել ենք։ Կգան ու այդ ժամանակ անպայման մեզ կուտեն։ Եկեք, քանի շուտ է, հեռանանք այստեղից»։ Ուլիկը, գառը և հորթը իսկույն ճանապարհ են ընկնում։ Ճանապարհին մի թեքված ծառ են տեսնում
և որոշում են գիշերել նրա վրա։ Ուլիկն ու գառը իսկույն բարձրանալով ծառի վրա, հորթին էլ քաշում են իրենց ետևից։ Նրանցից անճարակը հորթն էր և հազիվ էր իրեն պահում ծառի վրա։ Հենց այդ պահին արջը, գայլն ու աղվեսը անտառում հանդիպում են իրար։ Իրար հետ խոսելով գլխի են ընկնում, որ իրենց խաբել են։ Երեքով վերադառնում են այն տեղը, ուր երեկոյան նստած էին Ուլիկը, գառը և հորթը։ Բայց էլ նրանց այնտեղ չեն գտնում։ Այդ ժամանակ գազանները գնում են նրանց հետքերով և հասնում են թեքված ծառին։ Կանգնում են, հոտոտում ու ասում. «Նրանք այնքան էլ հեռու չեն, մոտիկ են»։ Այդ ժամանակ հորթը վախից թուլանալով ցած է ընկնում ծառից։ Ուլիկն իրեն չի կորցնում, ձայն է տալիս. «Դե, քեզ տեսնեմ, դու արջին բռնիր, գայլի հախից ես կգամ, իսկ աղվեսի հաշիվը մեր փոքր եղբայրը կփակի»։ Եվ Ուլիկը ամբողջ ուժով, պոզերով ու պճեղներով, ոտքերով հարվածում է ծառին։ Արջը, գայլն ու աղվեսը կարծում են, որ ծառի վրա ինչ-որ ահավոր հրեշներ են նստած, վախից սարսափած փախչում են։ Էն փախչելն էր, որ փախչում են։